Շնորհակալություն։ Քանի որ երեկ ես ժամանակ չունեցա գրանցվելու, ես հարց կուղեմ պարոն Դանելյանին։ Պարոն Դանելյան, ինչ եք կարծում, արդյոք ժամանակավրեպ չէ այս պահին կուսակցությունների կառավարման խորհուրդներում կանանց կվոտայի թվի ավելացումը, քանի որ մենք այս պահին արդեն հատկապես մարզային կառույցներում ունենք նման խնդիր, և կարծում եմ, որ պետք է այս թիվը թողնենք նույնը, քանի որ մենք սրանով կարող ենք, չէ, նկատի ունեմ մարզից ներգրաված կանանց համար, այսինքն մենք ամեն դեպքում կառավարման խորհուրդներում մենք կվոտան ավելացնում ենք, և այդտեղ խնդիր է առաջանալու, քանի որ այս պահին էլ կա, սա կարող է հանգեցնել նրան, որ ֆիկտիվ կանանց ներգրավում ապահովվի, կարծում եմ պետք է բնականոն ընթացք լինի այս ամենի համար, ես ամենևին դեմ չեմ կանանց ներգրավվածությանը, բայց կարծում եմ, որ այս պահին նման ավելացումը կանանց կվոտայի ժամանակավորեպ է, խնդրում եմ ամփոփիչ ելույթում այս մասին անդրադառնալ։ Մի կարևոր դրույթ է ավելացել այս օրենքում, ես ուզում եմ ընթերցել մշտապես գործող ղեկավար մարմնի կազմում յուրաքանչյուր սեռի ներկայացուցիչների թիվը չպետք է գերազանցի 60%-ը։ Կարծում եմ շատ կարևոր առաջարկ է, և այս առումով ուզում եմ նաև արձագանքել, պատասխանել Լուսավոր Հայաստան խմբակցության մեր գործընկերոջ ելույթին, որն ասում, որտեղ ասեց, որ կանանց մասնակցությունը քաղաքականության մեջ ժամանակավրեպ է, ասեց երկու անգամ։ Պարոն Եղեզարյան, եթե կուսակցության ղեկավար կազմում չեք ուզում ընդգրկել տարբեր սերերի ներկայացուցիչներ, ես ուզում եմ ձեզ հարցնել, բա ձեր նախընտրական ցուցակը կազմելիս, որը ենթադրում է սերերի որոշակի տոկոսային ներկայացվածություն, կներեք, ում մորաքրոջն եք խնդրելու, որ գա և ցուցակում ընդգրկվի։ Ինչքան կարելի է նսեմացնել կանանց մասնակցությունը քաղաքականության մեջ։